Օրեր առաջ մեր նկարահանող խումբը գտնվում էր Հեշտիա գյուղի թիվ 2 դպրոցում։ Այնտեղ դպրոցի տնօրեն Լալազար Արոյանը մեզ սիրով ներկայացրեց դպրոցի ներկայիս վիճակը։ Նրա խոսքերով, չնայած նրան, որ շինությունը բավականին հին է եւ 1964 թվականին է հանձնվել շահագործման, այնուամենայնիվ դպրոցը համապատասխանում է ժամանակակից գրեթե բոլոր պայմաններին, ապահոված է ջերուցման համակարգով։ Անցած տարի էլ կառուցվեց շենքին կից զուգարան, որը նույնպես համապատասխանում է ժամանակակից պայմաններին, սակայն դեռ որոշ պատճառներով չի հանձնվել շահագործման։ Դպրոցը ճիշտ է, կառույցը հին է, 1964 թվականին շահագործման հանձված շենք է, բայց բոլոր դեպքերում ցկտում ենք, որպեսզի դպրոցը համապատասխանի ժամանակակից պահանջներին։ Այ անցյալ տարի դպրոցում կից կառուցվեց զուգարան ժամանակակից հարմարանքներով, ամեն ինչով, ճիշտ է, դեռ շահագործման չի հանձված ներկայությամբ, բայց միաժամանակ ջերուցման համակարգը շատ ուրեմն հիանալի աշխատում է, ուրեմն նույնիսկ ծմրան այդ ցուրտ ամիսներին շոկեր դռները, պատուհանները բացում էին, որպեսզի ուրեմն կարողանային երեխաները նորմալ դասը անցկացնեին։ Մյուս ասեմ, որ ջերով ապահովված է դպրոցը, ամեն ինչով ապահովված է, ոչ մի խնդիր չեմ տեսնում, բացի կտուրի նորոգումից, որը ուրեմն թիթեղի փոխելու կարիք ունի, դա է առաջնահերթ խնդիրներից մեկը։ Եվ մնացածը թե ցուցադրական ագիտացիայի նյութերը, եւ ամեն ինչով ապահովված է դպրոցը։ Դպրոցի տնօրենի խոսքերով դպրոցի միակ առաջնային խնդիրներից մեկը դա կտուրի վերանորոգման խնդիրն է, որը ունի թիթեղի փոխելու կարիք, սակայն մնացած բոլոր առումներով դպրոցը լիարժեք ապահովված է։ Աշակերտները նույնպես խոսեցին այդ մասին։ Ոչ մի խնդիր չկա, քանի որ մենք դպրոցում սովորում ենք համ հաճույքով, համ սովորում ենք սովորելու կրթության համար, ու ինչ պայմաններով լինեն, միևնույն է, մենք սովորելու ենք մեր կրթության համար, բայց դպրոցում ամեն ինչ շատ լավ է, որովհետև ջերուցումը շատ լավ է կատարվում, ոչ շոկ է լինում, ոչ էլ ցուրտ։ Մնացած պայմաններն ինչպիսին են, գույքը եւ այլն, եւ այլն։ Ամեն ինչ նորմալ է։ Ամեն ինչ նորմալ է, մենք սովորում ենք կարգին պայմաններով եւ հպարտանում ենք մեր դպրոցով։ Շնորհակալություն։ Աշակերտների խոսքերով դպրոցում թե ջերուցման հետ կապված եւ թե այլ խնդիրներ չկան, նրանք հաճախում են հաճույքով եւ հպարտանում են իրենց դպրոցով։